Քննարկման առանցքում Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումների օրակարգն է։ Վարչապետ Փաշինյանը հեռախոսած զրույց է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահի հետ։ Ոստիկանության բարեփոխումների ռազմավարության մշակում վարչապետը միջգերատեսչական աշխատանքային խումբ ստեղծելու որոշում է ստորագրել։ Դարձնել թափանցիկ հասարակական կազմակերպությունների գործնեությունը խորհրդարանի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովում օրենքի նոր նախագիծ է քննարկվել։ Դատավոր Արմեն Դանիելյանը ինքնաբացարձակ չի հայտնի վերաքնիչ քրեական դատարանը մեր ժելե Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների ներկայացրած բողոքի միջնորդությունը։ Ոստիկանության պաշտոնյան կաշառք է ստացել և թաքցրել է գործի ապացույցները։ Ազգային անվտանգության ծառայությունը կոռուպցիոն նոր դեպք է բացահայտել։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսած զրույց է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի հետ։ Նրանք քննարկել են Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին վերաբերող հարցեր։ Քննարկման առանցքում է եղել Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումների օրակարգը։ Եվրոպական խորհրդի նախագահը ընդգծել է, որ կարևորում է Հայաստանի ընտրած բարեփոխումների ճանապարհը։ Նիկոլ Փաշինյանը և Շառլ Միշելը մտքեր են փոխանակել հունիսին Բրյուսելում կայանալիք Արևելյան գործընկերության գագաթնաժողովից իրենց սպասելիքների շուրջ։ Հեռախոսազրույցը տեղի ունեցել հայկական կողմի նախաձեռնությամբ։ Վարչապետը միջգերատեսչական աշխատանքային խումբ ստեղծելու որոշում է ստորագրել։ Հանձնաժողովը զբաղվելու է ոստիկանության բարեփոխումների ռազմավարության դրամշակմամբ։ Որոշմամբ նաև հաստատվել է հանձնաժողովի կազմը և աշխատակարգը։ Աշխատանքային խմբի ղեկավարին հանձնարարվել է ռազմավարության դրամշակված նախագիծը մինչև փետրվարի 28-ը ներկայացնել վարչապետի աշխատակազմը։ Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջանի Բուկիկյոն հայտարարություն է տարածել սահմանադրական դատարանի հետ կապված իրավիճակի շուրջ։ Ինձ շարունակում է մտահոգել Հայաստանի սահմանադրական դատարանին վերաբերող բացահայտ կոնֆլիկտը։ Ես կիսում եմ Եվրախորհրդի խորհրդարանական ՎՀ-ժողովի համազեկուցողների մտահոգությունները այս առնչությամբ։ Կցանկանայի հիշեցնել 2019 թվականի հոկտեմբերին Վենետիկի հանձնաժողովի կողմից ընդունված հանձնարարականները, որ սահմանադրական դատարանում վաղ կենսաթոշակի ցանկացած սխեմա պետք է իսկապես լինի կամավոր, պետք է բացառի որևէ անպատե քաղաքական կամ անձնական ճնշումը դատավորների վրա և պետք է այնպես մշակվի, որպեսզի չազդի ընթացիկ գործերի արդյունքների վրա։ Վերջին հանրային հայտարարությունները և գործողությունները չեն համապատասխանում այս չափանիշներին և չեն նպաստի իրավիճակի հանգուցալուծմանը։ Ժողովրդավարական մշակույթը և հասունությունը պահանջում են պետական կառույցների միջև ինստիտուցիոնալ զսպվածության, բարի կամքի, փոխադարձ հարգանքի դրսևորում։ Ես կրկին կողմերին կոչ եմ անում զսպվածություն ցուցաբերել և հանգուցալուծել այս անհանգստացնող իրավիճակը, որպեսզի հնարավոր լինի Հայաստանի սահմանադրության նորմալ կիրառումը, նշված է հայտարարությունում։ Հայաստանի նախկին գլխավոր դատախազ մարտի 1-ի գործով մեղադրյալ Գևոր Կոստանյանը հայտարարություն է տարածել, նշելով, որ պատրաստ է հենց վաղը վերադառնալ Հայաստան և պատասխանել նախաքննական մարմնի բոլոր հարցերին, եթե հրապարակային քննարկում լինի Հայաստանի վարչապետի մոտ կամ նրա մասնակցությամբ։ Ըստ Կոստանյանի, հանդիպմանը ներկա պետք է լինեն նաև Հայաստանում Եվրախորհրդի և Եվրամիության ներկայացուցիչները։ Պարտադիր պայման է նաև քննարկման ուղիղ հեռարձակումը։ Հատուկ քնչական ծառայությունը հաղորդագրություն է տարածել հանդրադառնալով Գևոր Կոստանյանի այսօր տարածած հայտարարությանը։ Հաղորդագրության մեջ մասնավորապես ասվում է, որ առնվազն տարակուսելի է ժամանակին Հայաստանի գլխավոր դատախազի պաշտոնը զբաղեցրած Կոստանյանի քրեական գործի վերաբերյալ հրապարակային քննարկում կազմակերպելու անիրատեսական առաջարկը, ինչը կարող է գնահատվել որպես քննությանը չներկայանալու հերթական պատրվակ։ Ինչ վերաբերում է Կոստանյանի այն հայտարարությանը, որով վերջինս պատրաստակամություն է հայտնել իր ունեցած տեղեկատվության աջակցել մարտի 1-ի գործով 10 անձանց մահվան հանգամանքների բացահայտմանը, ապա նման հնարավորություն ըստ հատուկ քնչական ծառայության Կոստանյանը ունեցել է քրեական գործով որպես վկայ հարցաքննության ժամանակ։ Այդուհանդերձ հատուկ քնչական ծառայությունը կրկին կոչ արել Կոստանյանին ներկայանալ և իր ունեցած տեղեկությունները հայտնել նախաքննական մարմնին, ոչ թե հրապարակային հայտարարություններ տարածել։
Վերաքնիչ քրեական դատարանը Արմեն Դանիելյանի նախագահությամբ մերժել է Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների դատարանին ներկայացրած ինքնաբացարկի միջնորդությունը։ Այնուհետև դատարանը անցել է դատախազության ներկայացրած բողոքի քննությանը, որը վերաբերում էր Քոչարյանի պաշտպաններին մարտի 1-ի մայր գործի ամբողջական նյութերը տրամադրելու։ Դեր նախաքննության փուլում Քոչարյանի պաշտպան Հովանես Խուդոյանը դիմել էր հատուկ քնչական ծառայություն։ Մարտի 1-ի քրեական գործի բոլոր հատորները իրենց տրամադրելու միջնորդությամբ։ Նախաքննական մարմինը մերժել էր։ Դիմել էին դատարան։ Անցյալ տարի նոեմբերին ընդհանուր իրավասության դատարանը Արման Հովանեսյանի նախագահությամբ բավարարել էր միջնորդությունը։ Այս անգամ էլ դատախազությունն է բողոքարկել որոշումը վերաքննիչ ազյան, բայց մինչ գործը կհասներ բուն բողոքի քննությանը, պաշտպանները նախորդ նիստին դատավոր Արմեն Դանիելյանին ինքնաբացարկի միջնորդություն էին ներկայացրել։ Որոշեցի պաշտպանության կողմից ինձ դատավոր Դանիելյանից ներկայացված ինքնաբացարկի միջնորդությունը մերժել։ Դրանից հետո միայն անցան դատախազության բողոքի քննությանը, ինչու ընդհանուր իրավասության դատարանը իրավունք չուներ գործի նյութերը ամբողջ ծավալով տրամադրելու որոշում կայացներ։ Իրական դատավորության օրենքի 28-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն, մեկ կամ մի քանի հանցագործությունների կատարման մասնակից անձանց նկատմամբ գործնահատվում է քննիչի դատախազի կամ դատարանի որոշմամբ, եթե դա անհրաժեշտ է գործի հանգամանքների ձեռնելով և չի կարող առանձնանալ գործի վարորդի դրույթության և օբյեկտիվության վրա։ Նույն օրենսգրքի 2-րդ հոդվածի համաձայն, նախնական քննության տվյալների ենթակայան հրապարակման միայն գործի վարորդ իրականացնող մարմնի դրույթության։ Առաջին դեպքում քննիչը հետաքննության մարմինը ՀԿ-ին տուժողին քաղաքացիական այցելուին պատասխանողին նրանց ներկայացնելու մասնագետների գործագետների դարպանիշների ընտերականների պաշտպանների և գործի մասնակցող այլ անձանց վերաբերող նախազգուշացնում են նախնական քննության տվյալներն առասպելության չհրապարակելու արդյունքի մասին։ Պաշտպանական կողմը կասկածներ ունի, որ քրեական գործից անջատված մասում ընդրողաբար ներկայացվել են ապացույցները ի վնաս իրենց պաշտպանյալի։ Մինչդեռ մայր գործում կան ապացույցներ, որոնք կօգնեն արդարացնել իրենց պաշտպանյալին։ Հովանես Խուդոյանն ասում է, կան լրացուցիչ հարցաքննությունների արձանագրություններ մայր գործում, որոնք չկան քրեական գործից Քոչարյանի և մյուսների անջատված մասում։ Ահա մի քանի հիմնավորում պաշտպանական կողմից։ Անկանոն ՀԿ-ի լրացուցիչ հարցաքննության արձանագրության փոխվում գտել հիմնական հարցաքննության արձանագրություն համակցության համար տեսնեմ այդ արձանագրությունը բացակայում ունի։ Մենք ՀԿ-ի լրացուցիչ հարցաքննությունը դրել են, հիմնականը չեն դրել։ Մենք կարող ենք դատան օրինակ հիմնավորել, որ իրականում Հայաստանի Հանրապետությունում եղել է արտակարգ դրություն հայտարարելու խիստ անհրաժեշտություն։ Քանի դեռ մենք չենք ուսումնասիրել և հակառակը չենք բացառել, կնդրում ենք, որ այդ նյութերը մարդկային տվյալներ, որոնք կարող են դրվել մեր պաշտպանյալների արդարացման ուշադրական ակտերի հիմքում։ Հարցը մենք ուղղակի ասենք, որ օրեն պետք է հավատանք դատախազությանը, որը հանգեցորեն կարող է ասել, որ վստահեցնեմ ձեզ, այնտեղ ձեզ պիտանի նյութեր չկան։ Պետական մեղադրողը հակադարձում է. Չկա այնպիսի քրեադատավարական ընթացակարգ, որը թույլ տա նախաքննության մարմնին դեռևս այդ փուլում գտնվող գործի նյութերը տրամադրել որևէ կողմի։ Մենք ասում ենք, որ քննիչի մի դատական բառով իրականացնող մարմնի բացառիկ քրեադատությունն է քրեական գործից մասնակցելը։ Քննիչի քրեադատությունն է որոշելիս ծավալով և ինչ տեսքով պետք է այդ քրեական գործը լիներ, դրա հետ համաձայնում ենք չենք վիճակում, բայց հետագայում կասկածներ ենք առաջացնում, որ այն քննիչը ճիշտ է անջատել քրեական գործը, թե ոչ։ Իսկ նախաքննության փուլում գտնվող յուրաքանչյուր քրեական գործի մեջ կարողանում է պաշտական տվյալներ լինել։ Եկեք իրավունք իրացնելու համար այդ բոլոր քրեական գործերին ծանոթանանք, դրանից առնենք պաշտական տվյալներ և օգտագործենք մեր պաշտպանությանը։ Քրեական դատավարության օրենսդրությամբ սահմանված է նախաքննության փուլում շարունակվող նախաքննության փուլում մի պահպանել և վերել գործի նյութերին ծանոթացնել, այն ինչ դատավարական ընթացակարգ է, չավարտված վարորդը գործի նյութերին ծանոթացնում։ Կողմերը ներկայացրին և սպառեցին բոլոր փաստարկները և հակափաստարկները։ Նախագահող դատավորը հեռացավ խորհրդակցական սենյակ, որպեսզի փետրվարի 6-ին հրապարակի որոշում։ Օրինաչափ է արդյոք պաշտպաններին մարտի 1-ի քրեական գործի ողջ ծավալը տրամադրելու ընդհանուր իրավասության դատարանի որոշումը, թե ոչ։ Գանա Ռաֆայելյան, Սերյան Վանցյան, Հորիզոն։ 2019 թվականին Շիրակի մարզում գրանցվել է 1422 հանցագործություն, ինչը 113-ով ավելին է 2018-ի թվյալների համեմատ։ Նախորդ տարվա ամփոփ պատկերը ներկայացրել է Շիրակի մարզի դատախազը, նա խոսել է նաև մեծ հնչեղություն ունեցող քրական գործերի ընթացք և կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտումների մասին։
Մարզում հանցագործությունների թիվն է ավելացել, ավելացել են նաև հարուցված քրեական գործերը։ Մեծ մասը կոռուպցիոն բնույթի են, պաշտոնյական դիրքի չարաշահում, կաշառք տալ և ստանալ ապօրինի վարձատրություն։ Միայն 2019 թվականին 189 կոռուպցիոն բնույթի նյութերից 138-ի հիման վրա հարուցված քրեական գործերով պետական բյուջե վերականգնվել է մոտ 200 միլիոն դրամ։ Հիմնականում կոռուպցիոն բնույթի հանցագործություններ արձանագրվել են սոցիալական ոլորտում, երբ որ անձանց նպաստարու նպաստարու կամ դրամական օգնություն տալու ու կապակցությամբ պահանջվել, վերցվել և ստացել են որոշակի գումարներ։ Մյուս հանցատեսակը, որով դեպքերի աճը արձանագրվել, բնակարանային գողություններն են։ Կատարվում են երեկոյան ժամերին ու այն հասցեներից, որոնց տերերը երկար են բացակայում տնից։ Ոչ միայն բնակարանային, նաև տրանսպորտային միջոցներից գողությունների հափշտակությունների դեպքերում գործող անձանց ծերագիրը նույնն է, հավանաբար վերաբերում է նույն մարդկանց կամ փոքր խմբերի։ Ծերագիրը ամբողջությամբ նույնն է, այսինքն գրեթե նույն երթուղային տաքսիներում, գրեթե նույն այս գազելներում հայտնաբերվում են, կամ նույն հատվածներում, հիմնականում կենտրոնական շուկայի հատվածներում հայտնաբերում ենք անձանց ազնական իրերի հափշտակության դեպքեր։ Եվ այդ ամենը վկայում է, որ կատարվում է որոշակի անձի կամ անձանց կողմից։ Նախորդ տարի թմրամիջոցների իրացման կամ շրջանառության հանցագործությունների դեպքերով հարուցված 31 քրեական գործերից մեկի հետ առնչություն է ունեցել ոստիկանության աշխատակիցը, որը կին է և հանցագործությունը կատարել է նրա անմիջական մասնակցությամբ։ Ունենալով դեղատուն, տարբեր անձանց իրացնում է, ապօրինի կերպով իրացնում է հոգեմետ նյութ հանդիսացող տեղորակ։ Շիրակի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնակատարի դեմ հարուցված քրեական գործը, որը դարձյալ պաշտոնական դիրքի չարաշահման հատկանիշներով է, ինչ ընդդաց կունենա, պարզ կդառնա մի քանի օրից։ Նաև նախկին պաշտոնակատարների կատարած ապօրինությունների փաստերով են քրեական գործեր հարուցվել։ Դրանք վերաբերում են շենք շինությունների ապօրինի կամ հակաօրինական օտարումներին ու վաճառքի դեպքերին, որոնք տեղի են ունեցել մինչև 2012 թվականը, իսկ փաստաթղթային հիմնավորումները բացակայում են։ Մենք իրականում պարզել ենք, որ այնտեղ կան շինություններ, որոնք ժամանակին նշված քաղաքապետի կողմից օտարվել է տարբեր անձանց։ Նաև պարզել ենք, որ այդ շինությունները գտնվել են Կումայրի արգելոցում։ Եվ դրա հատկացման իրավաչապությունը, հիմնավորվածությունը պարզելու համար մենք նշանակել ենք համալիր դատաշինարարատեխնիկական, դատաապլանկագիտական փորձաքննություն, որպեսզի պարզենք, թե արդյոք նրանք իրավասու էին այդ շինությունները օտարել, թե ոչ, և արդյոք օտարված շինությունների գինը համապատասխանում է տվյալ տարում գործող շուկայական արժեքին։ Իշքան տեղյակ եմ ոչ, բայց մենք նախաձեռնելու ենք հարցակնության հրավերելու համար։ Կարեն Գաբրիելյանը խոսեց նաև իր ներկայացրած միջնորդությունների մասին, մասնավորապես Անի համայնքի ղեկավարի լիազորությունները դատարեցնելու մասին մարզպետին ու տարածքային ու ենթակառուցվածքների նախարարին ուղղված իր միջնորդությունը առաջին Ադյանի դատարանը մերժել է, իսկ երեխաների ապօրինի որդեգրման փաստով բացահայտումներ ու հարուցված քրեական գործեր մարզի դատախազությունում չկան։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Ազգային անվտանգության ծառայությունը կոռուպցիոն նոր դեպք է բացահայտել կասկածյալը ոստիկանության Կոտայքի մարզային վարչության Գառնի բաժանմունքի նախկին պետն է։ Ըստ պաշտոնական հաղորդագրության նա միջոցներ չի ձեռնարկել Ձորախբյուրի 5 գերեզմանատանը տարածքներ հատկացնելու պատրվակով քաղաքացիներից գումարներ հափշտակելու դեպքերը բացահայտելու ուղղությամբ։ Ավելին, ոստիկանության պաշտոնյան կաշառք է ստացել և հետաքննություն իրականացնող անձին ցուցում է տվել շեղել քննության ընթացքը, թաքցնելով գործի ապացույցները։ Երկու պաշտոնատար անձանց մեղադրանք է առաջադրվել։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի միշտական հանձնաժողովում քննարկվել է հասարակական կազմակերպությունների մասին օրենքի փոփոխությունների նախագիծը։ Պետական եկամուտների կոմիտեն առաջարկում է հասանելի դարձնել ՀԿ-ների գործնեության մանրամասները, սկսած գործառույթներից մինչև հանրային դրամական միջոցների օգտագործում։
Հասարակական կազմակերպությունը սահմանված կարգով եւ ժամկետներում պետք է ներկայացնի գործունեության տարեկան հաշվետվությունը։ Պեկնակնկալում է, որ պետք է ներկայացված լինեն հարկ վճարողի մասին բոլոր տվյալները։ Ծախսերն ու ինչև անգամ այն կամավորների թիվը, որոնց աշխատանքը գերազանցում է շաբաթը 20 ժամը։ Նախագիծը քննարկվել է իրավական ակտերի հրապարակման իդրաֆտ հարթակում եւ հասարակական կազմակերպությունները դժգոհություն են հայտնել նման ծավալի ու բովանդակության հաշվետվություն տրամադրելու վերաբերյալ։ Ազգային ժողովում նրանց մտահոգող հարցերը ներկայացրին մարդու իրավունքների եւ այն հարցերի մշտական հանձնաժողովի անդամները 20 ժամ եւ ավելի աշխատանք իրականացած անձին, ովքեր եկամուտներ են ստանում կազմակերպությունից, դրանց վերաբերյալ հսկողություն իրականացնելու նկատառումներից ելնելով, մեկը կարևորել է նշված տեղեկության ստացումը, որպեսզի ներողություն, խոսքը կամավորների մասին է, կամավորությունը դա չվարձատրվող աշխատանք է։ Հասարակական կազմակերպությունների մասին օրենքով կամավորները կարող են նաև վարձատրվել իրենց կատարված աշխատանքների համար, ինչը եկամտային հարկի մասին օրենքով չնվազեցվող եկամուտ է համարվում, եւ այս տեսանկյունից, եթե մենք զրպած լինենք եկամուտ ստացող կամավորների վերաբերյալ տեղեկատվությունից, հետեւաբար չեն կարող համապատասխան հսկողություն իրականացնել ստացված եկամուտները հարկելու ուղղությամբ։ Հասարակական կազմակերպությունների շահույթի մասին ինֆորմացիան ինչու է անհրաժեշտ, Էդվարդ Հովանեսյանն արձագանքեց. Պետքը հնարավորություն ունենա հասկանալու հասարակական կազմակերպությունն արդյոք իր ստացած շահույթն օգտագործում է իր կանոնադրական նպատակների համար, թե ոչ։ Ընդդիմադիր պատգամավորները այլ հարցեր եւս ուղեցին։ Արդյոք սա բաց դաշտ չէ մանիպուլյացիաների համար, ինչ է նշանակում արդյունքներ եւ այդ եզրույթը հասարակական կազմակերպության դեպքում, քանի որ հասարակական կազմակերպությունը շահույթ չէ, դա բնդող կազմակերպություն է ի վերջո։ Ինչպես պետք է նպատակադրել, ինչպես մեկնաբանել, եթե խախտումներ չեն հայտնաբերվում տվյալ կազմակերպության մոտ, նշանակում է կազմակերպությունը արդյունավետ է աշխատել, իսկ պեկը ինչպես պետք է արդյունավետ գնահատի, ես կարծում եմ, որ պեկի իրականացած գործառույթի արդյունքում, եթե խախտումներ հայտնաբերված չեն, հետևաբար կազմակերպության գործունեությունը արդեն իսկ արդյունավետ է գնահատվում։ Արդյոք պեկը այն կառույցն է, որը պիտի գնահատի հասարակական կազմակերպության գործունեությունը բովանդակային առումով, այսպես ասեմ, հա։ Պեկը որպես վերահսկող մարմին, լիազոր մարմին, դա արդեն իսկ օրենքով ամրագրված է, ես կարծում եմ, որ ֆինանսական միջոցների օգտագործման, նպատակային օգտագործման մասով վերահսկողության ապահովումը Պեկին լիարժեք հիմնավորը։ Պետ եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը նաև վստահեցրեց, որ նախագիծը կազմելիս հանդիպել են հասարակական սեկտորի ներկայացուցիչների հետ։ Հաշվի են առել նրանց դիտարկումները, իսկ այս նախագիծը հետադարձ ուժ չի ունենա։ Այն հասարակական կազմակերպությունները, որոնք չեն կատարի օրենքի պահանջը, կենթարկվեն վարչական պատասխանատվության, որը ենթադրում է 50,000 դրամ տուգանք։ Հնարավորա, որ ամեն տարի ոչինչ չլրացնում, ամեն տարի 50,000-ը վճարի ու անցնի առաջ։ Դա արդեն ինքը հանդիսանում հասարակական կազմակերպությունների մասին օրենքով լիազոր մարմնի կողմից կազմակերպությանը լուծարման դիմումով դատարան հայց ներկայացնելու համար։ Ընդդիմության պատգամավորները հավանություն չտվեցին նախագծին, իսկ իմ քայլականները կողմ քվյարկեցին։ Նախագիծը կքննարկվի առաջիկա լիագումար նիստում։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։Հայաստանի խորհրդարանական պատվիրակությունը նոր է վերադարձել ԵԽԽՎ ձմեռային նստաշրջանից, որտեղ քննարկվել եւ ընդունվել է Ադրբեջանում քաղբանտարկյալների մասին զեկույցը։ Թեման շուրջ Արամ Աբրահամյանը զրուցել է պատվիրակության անդամ Տաթևիկ Հայրապետյանի հետ։ Դիտեք մի հատված այդ զրույցից, իսկ ամբողջական հարցազրույցը կարող եք դիտել անմիջապես այս թողարկումից հետո Շանթ Նյուզի եթերում։ Ադրբեջանի վերաբերյալ երկու փաստորեն բանաձև կա, եւ մեկը լրագրողների բռնաճնշումների եւ խոսքի ազատության մասին է, այդ բանաձևի մասին կարծես թե ավելի քիչ է խոսվում, քան քաղբանտարկյալների, ինչու՞։ Տեսեք, այս լրագրողների հետ կապված զեկույց իրականում Ադրբեջանի վերաբերյալ որոշակիորեն անուղակիորեն է անդրադառնում, որովհետեւ բոլորին է անդրադառնում, եւ այո, եւ անդրադառնում է դա Մալթա Գալիսիայի դեպքի հետ կապված նաեւ հատկապես։ Դուք կարող եք հիշեք նախորդ նստաշրջանի ժամանակ հենց հատուկ զեկույց կար Ադրբեջանի հետ կապված, հոլանդացի Օմսիգի գլխավորությամբ բավականին բուռն քննարկումների ենթարկված զեկույց էր, այստեղ եւս կար անդրադարձ եւ արձանագրվում էր եւ Ադրբեջանում եւ Թուրքիայում այդ հարցում եղած խնդիրները եւ խնդիրները, իսկ ինչ վերաբերում է ադրբեջանցի քաղբանտարկյալների զեկույցին, ապա սա այդ կապված մի քանի ուղակի փակագծեր բացեմ։ Տեսեք, երբ որ
մի քանի ամիս առաջ հանձնաժողովում քննարկվել էր այդ զեկույցը իրավական հարցերով, Ադրբեջանի պատվիրակությունը կողմ էր քվեարկել այդ զեկույցին, խոստանալով, որ ինքը գնում է բարեփոխումների ճանապարհով, եւ ես կարծում եմ իրենք պարզապես փորձում էին թոս փչել զեկուցողի աչքին։ Այո, եւ այն հարձակումը, որ նրանք գործեցին զեկուցողի վրա այդ ելույթի ընթացքում, որ դուք միջամտում եք մեր ներքին գործերին, ինչ նույնիսկ անձնավորված մեղադրանքներ, եւ վերջում զեկուցողի եզրափակիչ խոսքում ասաց, ինչպես դուք ձեր երկրի ներսում ունակ չեք այլ կարծիք լսել, այնպես էլ անգամ այստեղ ունակ չեք այլ կարծիք լսել, եւ ել ավելի կոշտացրեց իմ կարծիքով զեկուցողի դիրքորոշումը, իսկ ծագումով իսլանդացի Սունան բավականին համառ էր եւ բավականին իսկապես հաջող զեկույց էր ու մանրակրկիտ զեկույց էր պատրաստել, որը ողջունվեց բոլորի կողմից։ Լրագրողների վերաբերյալ այդպիսի պնդում կա, որ 400 լրագրողներին բնակարան է տրվել ուրեմն Ադրբեջանում, եւ դա կոռուպցիայի ԱԿՆՀ-ի դրսևորումը, համաձայն եք։ Ես կարծում եմ, այո, բայց իրականում ադրբեջանական մամուլը գերազանցապես վերահսկվում է իշխանության կողմից։ Եթե նայեք, եթե բնակարաններ չտան, գրեն ինչ որ պետք է։ Տեսեք ինչ են անում, մի քանի բլոգեր ունեն մեհման, Հուսեյնով, Խադիջա Իսմայլովան, որոնք բանտարկվեցին, բաց թողնվեցին, հիմա չեն կարող երկիրը լքել, Մեյդան TV-ին, որը դրսից է ֆինանսավորում, Ազատություն ռադիոկանը Չեխիայից, Չեխիայից է գործում, ով կա այնտեղ գործող, որը, այսպես ասած, անդիմադիր կարող է վերցնել, ընդհանրապես գոյություն չունի այդ դաշտում, որևէ ընդդիմադիր խոսք, մնացածն էր արգելված եւ հնարավորինս սահմանափակում են դրանց գործունեությունը։ Ուրեմն ԵԽԽՎ-ն փաստում է, որ Ադրբեջանը կաղբանտարկելների խնդիր ունի։ Բանաձևն ընդունվել է, ինչպես ասացեք, Իսլանդիայի ներկայացուցիչի, ուրեմն առաջարկով եւ հեղինակությամբ եւ այդ պնդման համար, հա, ընդհանուր առմամբ փաստացի հիմք է հանդիսացել, ինչ է, միեդի որոշումները։ Ոչ միայն, ես կարծում եմ բավական մանրակրկիտ զեկույց էր նաև քաղբանտարկյալների վիճակներ նկարագրում, բանտերում եւ թե ինչ կտանքներ են ենթարկվում, եւ բացի դրանից շատ կարեւոր արձանագրում էր եւ մեր պատգամավորներից Վլադիմիր Վարդանյանը դա շեշտեց, որ միեդի այն որոշումը, որ Իլգար Մամեդովը ռեալ շարժման առաջնորդ հայտնի քաղբանտարկյալ մասնակցի ընտրությունեն չկատարվեց, եւ ընտրությունները այնպես դասավորվեցին, որ Իլգար Մամեդովը որևէ հնարավորություն չունենա մասնակցել առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրություններին Ադրբեջանում։ Իսկն ամեն ինչ կազմակերպված էր, հնարավոր որևէ, ես չգիտեմ որքան ձայն կհավաքեր Իլգար Մամեդը եւ կասներ խորհրդանան թե ոչ, ես դա չեմ կարող ասել, բայց այն փաստը, որ հստակ խոչընդոտներ ստեղծվեցին նրա մասնակցության համար, դա փաստ է, եւ դա արձանագրված էր նաեւ զեկույցում եւ խոսքում, եւ մի բան էլ հավելեմ, իր խոսքում զեկուցողը հստակ նշեց, որ նման որակումներով երկրի անդամ լինել Եվրոպայի խորհրդում լուրջ հարցեր է առաջացնում, արդյոք մենք այս արժեքներով ենք պատրաստվում առաջ գնալ, եւ կարծում եմ դա իսկապես շատ նարթանացրեց Ադրբեջանին, այլ չեմ ասում, որ իմ կարծիքով Սեյդովը նաեւ խնդիր ուներ փորձել, այսպես ասած, նղոզել այս զեկույցը, որովհետեւ առաջիկա ինքը եւս պատրաստվում ընտրությունների մասնակցել։ Բանաձևի ճակատագիրը, հա, ի վերջո դժվար է ակնկալել, որ այդ բանաձևից հետո Ալիևը կբռնի եւ բոլոր քաղաքբանտարկյալներին կարծակի ինչ պետք է լինի։ Իրականում նայեք, երբ որ ինքը անգամ ազատ է արձակում այդ քաղբանտարկյալներին, այդ մարդկանց մեծ մասը բարոյապես այնքան բարոյալ լքված է եւ այնքան կոտրված է, որ հատուկ այդ մարդիկ են ինձ գործունեությունը ծավալում։ Օրինակ նույն Խադիջա Իսմայլովան նույնիսկ երկրից չի կարող դուրս գալ, Իլգար Մամեդովը չի կարող անգամ ընտրություններին մասնակցել, այսինքն նրանց գործունեությունը սարսափելի սահմանափակված է, եւ նրա ներումից այդ մարդկանց կյանքում ուղղակի ճաղերից այն կողմ են դուրս գալի։ Ես գիտեմ բազմաթիվ մարդիկ, որոնք լքում են ուղղակի երկիրը։ Ինչ կարող է փոխել Ադրբեջանում, իրականում ոչինչ մեծ հաշվով, քանի Ալիևը ունի նման դիրքորոշում եւ այլակարծության հանդեպ նման անհանդուրժող վերաբերմունք, բայց նման արձանագրումները նաեւ մեզ հնարավորություն են տալիս ցույց տալու, թե մենք ինչ հակառակորդի հետ ենք բանակցում, ինչ իրավիճակում, եւ բնականաբար նաեւ դրանից բխող մարդու իրավունքների հարցերում Ադրբեջան դիրքորոշումից բխող վերաբերմունքը Ղարաբաղյան կոնտեքստում եւս։ Զավեշտալի պատմություն է տեղ ունեցել ռուսաստանցի մի զույգի հետ, որը զբոսաշրջային ուղևորության էր մեկնել Ադրբեջան։ Ամուսիններին Բաքվում փորձել են ձերբակալել, քանի որ կարծել են, թե նրանք Ադրբեջանում հանցագործ համարվող հայտնի բլոգեր Ալեքսանդր Լապշինի ազգականներն են։ Թեման շարունակենք Կարծիո Մերկանյանի հետ, Արտյոմ, ինչ նեղ է պատճառ, որ
այդպես են կարծել ադրբեջանցները։ Արցախ այցելելու համար Ադրբեջանում քրեորեն հետապնդվող Ալեքսանդր Լապշինը իրականում ոչ մի ընդհանուր բան չունի այդ ամուսնական զույգի հետ, չնայած չէ, մի բան ունի, նման ազգանուն ունեն, իրենց ազգանունը Լապշով է, այս ուստի կարծեցին, որ գործ ունեն հենց Ալեքսանդր Լապշինի հետ, եւ անցակետում նրանց բավական երկար ժամանակ պահել են, փորձելով պարզել, թե արդյոք դա հենց Ալեքսանդր Լապշինը չէ, որ կրկին եկել է Ադրբեջան։ Բաքվում Լապշինից նման համարձակություն սպասում են։ Բանն այն է, որ նա մեկ անգամ արդեն նման բան արել է, այսինքն Ադրբեջանում սև ցուցակում լինելով նա երկրորդ անգամ համարձակվել է Ադրբեջան գալ, եւ ամենա հետաքրքիրը այն է, որ իրեն ստացվել է, հաջողվել է։ Բանն այն է, որ նա եկել էր ուկրաինական անձնագրով, որտեղ մեկ տարի տարբերություն կար անվան մեջ, հա, ուկրաինական վարկածում նա ոչ թե Ալեքսանդր է, այլ Օլեքսանդր, եւ ադրբեջանցի սահմանապահները դա չէին նկատել, եւ այսպեսով սպասում էին, որ արդեն երրորդ անգամ Ալեքսանդր Լապշինը իրենց մատի, ուրեմն մատի շուրջ կանցկացնի։ Սակայն երբ պարզեցին, որ գործ ունեն հյուրերի հետ, որոնք, այսինքն Ալեքսանդր Լապշինի հետ չէ, որ գործ ունեն, սկսեցին պարզել, թե ինչ ազգակցական կապ ունեն իրենք Ալեքսանդր Լապշինի հետ։ Շատ հետաքրքիր տրամաբանություն է, չէ՞, թե ինչու պետք է Լապշովները ազգակցական կապ ունենան Լապշինի հետ, հա։ Դե ինչևէ, երբ պարզեցին, որ ազգակցական կապ էլ չունեն, նոր այդ ժամանակ իրենց թույլ տվեցին Ադրբեջանի սահմանը հատեն։ Հետաքրքիրը այն է, որ զույգը չէր լսել երբեք Ալեքսանդր Լապշինի մասին եւ չգիտի ինչու՞ էր նա մեղադրվում։ Եվ Ադրբեջանից հայրենիք վերադառնալուց հետո միայն ինտերնետով փնտրել են, իմացել են, ով կով է այդ անձը, նրա հետ կապ են հաստատել, ծանոթացել են, հանդիպել են եւ անգամ պատմության համար, հիշատակի համար լուսանկարվել են, եւ այդ լուսանկարը Ալեքսանդր Լապշինը Facebook-ի իր էջում է զետեղել։ Արդյոմ իսկ Լապշինին հիմա նորից փնտրում են եւ նոր քրեական գործ կա Ադրբեջանում նրա հանդեպ հարուցված։ Իսկապես հաստատվեցին տեղեկություններն այն մասին, որ Ադրբեջանում Լապշինի դեմ նոր քրեական գործ է հարուցվել, այս անգամ երկու նոր հոտվածներով, այն է ահաբեկչության կոչեր եւ պետության դեմ կոչեր։ Ընդ որում նույն այն հոտվածներով, հոտվածների հիման վրա, որով մինչ այդ արդեն այլ քրեական գործով նա դատապարտված է եղել։ Այսինքն տողերում գտել էին մի բան, ինչ երկու տարի առաջ չէին նկատել, հա։ Ռուսաստանի եւ Իսրայելի հատուկ ծառայություններն են տեղեկացրել Ալեքսանդր Լապշինին, որ նրա դեմ Ադրբեջանում նոր քրեական գործ է, եւ նրան կոչ են արել ել ավելի զգուշավոր լինել այլ երկրներ այցելելիս, եւ այդ կոչը հիմնավոր էր, քանի որ դեկտեմբերի կեսերին պարզվում է Լոնդոնում նրան տեղեկացրել էին, որ պարզվում է Ռիգայում ադրբեջանական հատուկ ծառայությունները նրան առևանգելու փորձ էին նախապատրաստում։ Լապշինը այցելելու էր Ռիգա միջազգային ինչ-որ մի կոնֆերանսի մասնակցելու, եւ իմանալով այդ նախապատրաստության մասին, շրջանցել էր այն բոլոր վայրերը, ուր իրեն սպասում էին, բայց այնուհետ հաստատվեցին տեղեկություններն այն մասին, որ այնտեղ իսկապես նրան փնտրել են անհայտ անձինք ադրբեջանցիների արտաքինով, եւ ամենայն հավանականությամբ նրան իսկապես պատրաստվում էին առևանգել։ Այդ ամենի պատճառը պարզ է, բանն այն է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը ընդունել է Ալեքսանդր Լապշինի հայցը եւ ընդացք է տվել, փաստորեն արդեն նախապատրաստվում է գործը, եւ հավանաբար մոտակա ամիսների ընթացքում այն արդեն կսկսեն լսել, եւ Ադրբեջանի իշխանությունները Լապշինի վրա ճնշում գործադրելու նոր հիմքեր են այդպիսով պատրաստում։ Արդյոմ Լապշինից անկախ, ընդհանրապես եմ ասում, այնպիսի տպավորություն է, թե Արցախ այցելած օտարերկրացիների հանդեպ Ադրբեջանում սկսել են ավելի ինչ-որ խիստ վերաբերմունք դրսևորել, ինչ-որ բանը փոխվել իրականում։ Իսկապես ինձ մոտ էլ է այդպիսի տպավորություն, ամենայն դեպս վերջին երկու ամսվա ընթացքում առնվազն 5 օտարերկրացիների դեմ, Արցախ այցելած օտարերկրացիների դեմ Ադրբեջանում քրեական գործեր են հարուցվել։ Այն դեպքում, եթե մինչ այդ պարզապես սահմանապակվում էին սև ցուցակում անունը ավելացնելով, վերջերս սկսել են քրեական գործեր հարուցել։ Եվրախորհրդանի նախկին պատգամավոր Էլենի Թեոհարուսի դեմ նոր գործ են վերսկսել, կրկին փորձում են նրան միջազգային հետախուզում հայտարարել, թեև ժամանակին Ինտերպոլը մերժել է այդ հայցը։ Դեկտեմբերին շվեյցարական Շվեյցեր Մոնատ պարբերականի ամսագրի գլխավոր խմբագրի եւ մի քանի լրագրողների դեմ քրեական գործ հարուցեցին Ադրբեջանում Արցախ այցելելու համար։ Այդ ամենը վկայում է այն մասին, որ Ադրբեջանում իսկապես ել ավելի են խստացնում Արցախ այցելող օտարերկրացիների դեմ իր մոտեցումները։ Այն դեպքում, երբ այլ երկրներում հակառակը ապա քրեականացնում են այդ երկրների տարածք
ֆորմալ դե յուրե համարվող տարածքներ այցելելու համար։ Օրինակ Վրաստանը այլևս քրեորեն չի հետապնդում այն մարդկանց, ովքեր Աբխազիա եւ Հարավային Օսիայն այցելում։ Այսինքն դա անօրինական է համարվում, բայց դրա համար համենայն դեպս քրեական գործեր չեն հարուցում։ Ադրբեջանը հակառակն է անում։ Շնորհակալություն Արտյոմ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Կիևում ընդունել է Թուրքիայի նախագահին երկու երկրների ղեկավարների միջև տեղի կունենա Ուկրաինա-Թուրքիա բարձր մակարդակի ռազմավարական խորհրդի 8-րդ հանդիպումը, կքննարկվեն պաշտպանության ոլորտում համագործակցությունը խորացնելու հեռանկարները։ Կիև այցից առաջ Էրդողանը դարձյալ հայտարարել էր, որ Անկարան չի ընդունում Խրիմի միացումը Ռուսաստանին և կողմը Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը։ Սիրիայում բախումներ են տեղ ունեցել թուրքական և սիրական զորքերի միջև։ Սիրական զորքի արվածներից թուրքական կողմը 6 զոհ է տվել կամ վիրավորներ։ Թուրքական զինուժը պատասխան հարված է հասցրել, չեզոքացնելով մի քանի տասնյակ սիրիացի զինվորականին։ Թուրքիան Ռուսաստանին խորհուրդ է տվել չմիջամտել ստեղծված իրավիճակին։ Թուրքական զինվորական պահակախումբը տանկերով եւ այլ ռազմական տեխնիկայով մտել է Սիրիայի հյուսիսային Իդլիբ նահանգ։ Թուրքական զորքերի առաջ խաղացումից հետո Սիրիայի կառավարական ուժերը հրետակոծել են Իդլիբի Սարաքեփ քաղաքը։ Ըստ Թուրքիայի պաշտպանության նախարարության, սիրիական հարվածի հետևանքով զոհվել է թուրքական կողմի 5 զինվորական եւ քաղաքացիական անձնակազմի 1 անդամ, 7 հոգի վիրավորվել է։ Ի պատասխան սիրիական կողմի հրետակոծության Թուրքիան Իդլիբում շուրջ 4 տասնյակ օբյեկտ է խոցել։ Տեղի ունեցածի մասին մանրամասները ներկայացրել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Ինչպես նախորդ հարձակումների դեպքում Թուրքիան համարժեք պատասխան է տվել եւ այդպես էլ կշարունակի վարվել։ Մենք շարունակում ենք հարվածներ հասցնել մեր հրետանու ականանետների եւ F-16 գործանիշների միջոցով։ Այս պահին գործողությունը շարունակվում է։ Մեր գործողության մշտական թիրախում 40 օբյեկտ կա։ Ըստ նախնական տվյալների մեր ուժերը չեզոքացրել են 30-35 սիրիացիների։ Մենք մեր ռուս գործընկերներին հատուկ զգուշացրել ենք, որ պայքարում ենք ուղղակիորեն ռեժիմի դեմ, ուստի չփորձեք կանգնել մեր ճանապարհին։ Հակամարտող կողմերի հաշտեցման կենտրոնը հայտարարել է, որ Թուրքիան ռուսական կողմին ոչինչ չի հայտնել զորքերի տեղաշարժման մասին։ Հետևաբար հայտնվել է Սիրիայի կառավարական ուժերի հրետակոծության թիրախում։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունն իր հերթին հայտարարել է, որ թուրքական զորքերն Իդլիբ են ուղարկվել որպես համալրող ուժ։ Թուրքիայի նախագահ նորեր առաջ հայտարարել էր, որ ռազմական գործողություններ կսկսի Իդլիբում, եթե հրադադարի ռեժիմը չպահպանվի եւ Սիրիայից ներգաղթյալների հոսքը դեպի Թուրքիա չդադարի։ Էրդողանի այս հայտարարությունից հետո փետրվարի 1-ին Թուրքիայի աջակցությունը վայելող աշխարհազորայինները գրավել էին Սիրիայի եւ նրա դաշնակիցների մի քանի դիրքեր, ինչպես նաեւ Էլբաբ քաղաքի մոտ գտնվող ռուսական հենակետը։ Զինյալներն այնտեղից իջեցրել էին ռուսական դրոշը եւ ոտնատակ արել այն։ Սիրիայի պետական ՍԱՆ-ը լրատվական գործակալությունն էլ հայտնում է, որ կառավարական ուժերն Իդլիբի մի քանի քաղաք են ազատագրել զինյալներից։ Սիրիայի Իդլիբ նահանգը հարևան Լաթակիա, Համա եւ Հալեբ նահանգների մի մասի հետ դեռ գտնվում է Աբստամ զինյալների վերահսկողության տակ։ Սիրիայի կառավարական զորքերը շարունակաբար մարտեր են մղում եւ փորձում են զինյալներից ազատագրել տարածքները։ Իդլիբում իրավիճակի լարման ֆոնին Անկարան, Դամասկոսին եւ Մոսկվային մեղադրում է հրադադարի ռեժիմը չպահպանելու մեջ։ Թուրքիայում Սիրիայից ներգաղթած ավելի քան 3.5 միլիոն փախստական կա, որոնց թիվն ավելանում է ռազմական գործողությունների պատճառով։ Ռուսաստանն ու Սիրիան համարում են, որ տարածաշրջանում անկայունության պատճառը ահաբեկիչներն են։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Այսօր Չինաստանի Ուհան քաղաքում բացվել է կորոնավիրուսով վարակված հիվանդների համար նախատեսված հիվանդանոցը, որը կառուցվել է ընդամենը 10 օրում։ Հիվանդանոցում կաշխատեն զինվորական բժիշկներ, որոնք Ուհան են մեկնել Չինաստանի տարբեր մարզերից։ Նոր տեսակի կորոնավիրուսի զոհերի թիվը ասել է 362-ի, գրանցված ավելի քան 17,000 վարակակիր։ 3 կորոնավիրուսի առաջին զոհն է գրանցվել Չինաստանից դուրս Ֆիլիպիններում։ Հոնկոնգի հարյուրավոր բուժաշխատողներ գործադուլ են հայտարարել, պահանջելով լիովին փակել սահմանը Չինաստանի հետ։ Միացյալ Նահանգները, Ավստրալիան, Սինգապուրը մուտքի իրավունքից զրկել են բոլոր նրանց, ովքեր վերջերս եղել են Չինաստանում։ Չինաստանից եկող ուղևորների համար սահմանափակումներ են մտցրել նաև մի շարք այլ պետություններ։ Կորոնավիրուսի ախտորոշման լաբորատոր թեստեր կան արդեն Հայաստանում, դրանց թիվը 200 է, թեստերը նվիրատվություն են Ռուսաստանից։ Մեկ մարդ այսօր արդեն թեստի միջոցով հետազոտվել է, կասկածը չի հաստատվել։
Ռեագենտները հիմա այստեղ են եւ կարող եմ նույնիսկ ասել, որ հակամաճարակային միջոցառումների շրջանակներում մեկ կասկածյալի հետազոտություն արդեն իրականացրել ենք եւ ստացել ենք բացասական պատասխան, այսինքն կորոնավիրուս չուներ այն մարդը, ում որ մենք հետազոտում էինք։ Հետազոտությունները իրականացվում են պոլիմերազային շղթայական ռեակցիայի մեթոդաբանությամբ, դա մոլեկուլյար կենսաբանական հետազոտություն է, այսինքն մենք հայտնաբերում ենք վիրուսի RNA-ի հատվածը, որը պատասխանատու է տվյալ վիրուսի վիրուլենտության համար։ Նմուշը վերցնում ենք ուրեմն քթից եւ ըմպանից, վերցնում ենք հատուկ հավաքածուով, որը պարունակում է երկու զոնդեր, որոնցից մեկով վերցնում ենք քթից, մյուսը ըմպանից, եւ ունի վիրուսի տրանսպորտի միջավայր, դրվում է այդ միջավայրի մեջ, որը պահպանում է վիրուսը եւ սառը պայմաններում հատուկ սառնարան պայուսակներով տեղափոխվում է երաշերտ փաթեթավորմամբ, տեղափոխվում է լաբորատորիա։ 21-րդ դարում քաղցկեղից վախենալ պետք չէ, անհրաժեշտ է մշտապես հետազոտվել, հորդորում են մասնագետները եւ հիշեցնում, որ քաղցկեղը դատավճիռ չէ, եթե ախտորոշվում է ժամանակին։ Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի տնօրեն Խաչանուշ Հակոբյանը ասել է, որ կրծքագեղձի քաղցկեղի առաջացման հիմնական պատճառներից է գենետիկ գործոնը, ապա ստրեսները։ Նա նաեւ նշել է, որ քաղաքացիները տարեց տարի առավել իրազեկ են դառնում քաղցկեղի մասին եւ կարևորում են հետազոտվելը։ Ժամանակակից բժշկագիտությունը գտնում է, որ քաղցկեղի հետ պայքարի ամենահեշտ և մատչելի մեթոդը դարձել է կանխարգելումը։ Եթե մենք ժամանակին գնանք բժշկի, ժամանակին հիշենք, որ պետք է տարեկան գոնե մեկ անգամ այցելել, անցնել գործիքային զննություն և բացառել հիվանդությունը, ուրեմն մենք դա պարտավոր ենք դարձնել ոսկե կանոն մեր կյանքում եւ վարվել այդպես, օգնելով նաեւ մեր ընտանիքին, եւ կարողանում ենք հայտնաբերել քաղցկեղը նախաքաղցկեղային փուլում։ Իսկ սա, թույլ տվեք ասել, մի զարմանալի բան ուրախացնում է մեզ, որովհետեւ երբ հայտնաբերում ես այս նեկ հիվանդությունը նախաքաղցկեղային փուլում, սա նշանակում է գրեթե 100%-անոց առողջացում։ Առայժմ այսքանը, կհանդիպենք ժամը 21-ին։